Երևանի կոնդ թաղամասն ամբողջ ծավալով մոտ ապագայում գնալու է իրացման եւ օտարման։ Այս մասին հայտարարել էր Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը, շեշտելով, որ նոր քաղաքաշինական ծրագիր է իրականացվելու։ Երևանի իշխանությունները մտադիր են վերակառուցել Երևանի հնագույն 17-րդ դարով թվագրվող կոնդ թաղամասը։ Քաղաքաշինության կոմիտեն հայտնել է թաղամասի վերակառուցման հայեցակարգի մրցույթի արդյունքների ամփոփման մասին։ Հաջորդ փուլը անցել 7 նախագիծ։ Մյուս կողմից քաղաքապետարանը բնակիչներին պարտավորեցրել է կարգավորել սեփականության փաստաթղթերը և սեփականության նոր վկայականներ ձեռք բերելու համար վճարել իրենց գույքի ընդհանուր կադաստրային արժեքի 2%-ը։ Քաղաքապետարանի մոտ օրերս տեղի ունեցած հանրահավաքում բնակիչներն ասում էին, որ պատրաստ են վճարել ընդամենը 10-ից 15,000 դրամ։ Կոնդը ժամանակին 1919 թվականին ցանկացել է վերակառուցել Ալեքսանդր Թամանյանը, 1980 թվականին այդպիսի նախագծեր են մշակվել Կարեն Դեմիրճյանի օրոք։ Այժմ Երևանի հինավուրց թաղամասի տարածքը կազմում է 16 հեկտար։ Թաղամասի մի մասի վերակառուցումը սկսվել է դեռևս 1970 թվականին։ Armenia Today-ը հարցում է անցկացրել Երևանի փողոցներում, պարզելու թե ինչ են մտածում Երևանի բնակիչները թաղամասը վերակառուցելու իշխանությունների մտադրության մասին։ Կոնդը օտարելու մասին է հայտարարել քաղաքապետ։ Ինչ կարծիք ունեք որպես քաղաքացի Երևանի հին թաղամասերից։ Ինչ ասեմ, թող մնա էլ քաղաքը։ Դուք ինչ եք մտածում, որն է ճիշտ։ Որն է ճիշտ։ Ես էլ ձեզ եմ հարցնում, որն է ճիշտ։ Մնա կոնդը տենց, եղել եք կոնդում։ Հա, նոր են դեր։ Որոշ բաներ պետք չի վերացնել, բայց ընդհանուր կոնդը պետք է վերանա։ Մի ընդհանուր կառույց ա լինելու։ Ամոթա Երևանին տեն թաղամաս ունենալու։ Մարդիկ վստահ չեն, որ փոխհատուցումը համարժեք կլինի։ Այդ հաստատ համարժեք չի, 100%-ով, բայց որ պետք է քանդվի կոնդը, դա 100%-ով։ Ոչ, ինչ ասեմ, ինչ են թողել, որ ինչ քան մնա։ Երևի ճիշտ է։ Որ օտարեն ճիշտ է։ Քաղաքի տեսքը կլավանա, էլի։ Կոնդ թաղամասի օտարման մասին են հայտարարել։ Դուք որպես քաղաքացի համաձայն եք, որ Երևանի հին թաղամասերից մեկը օտարվի բնակիչներից։ Չէ, բնակիչներից ինչի օտարվի։ Ասենք դրա տեղը ինչ են տալու բնակիչներին։ Դե վերակառուցման ծրագիր պետք է։ Որ վերակառուցեն, մեկ այլ իրան չեն տա։ Իրանքից ոչ մի բան չեն ստանա։ Ես շատ գիտեմ։ Այդ մի հատ հին թաղամասն ամենասե չնայած որ սարքում են շատ լավա, հին բաները որ քանդում են, հա լավա, բայց տես անցնում ենք Սևան հյուրանոցը, կարքին շենքեր, քանդեցին, հիմա իրա տեղը ինչ են սարքելու։ Կոնդի օտարման մասին են հայտարարել, ինչ կարծիք ունեք որպես քաղաքացի։ Ինչ ասեմ, եթե կառավարությունը հարմար է գտնում, չեմ կարող ասել, որովհետև կոնդի բնակիչը չեմ, իսկ չգիտեմ էլ ոնց ինչ։ Բոլոր դեպքերում պետք է ժողովրդին, բնակիչներին հարմար տարբերակ ընտրեն։ Հայրերիքն ա, մայրերիքն ա, իմ ծննդավայրն ա, չէի համաձայնվի, բայց եթե երևույթը տենց ա, պետք է արվի։ Պետք է հարմարվեն բնակիչները։ Այո, դե հարմարվեն։ Տեղում սարքեն բնակարաններ, տեղում տան, կարելի ա։ Իսկ եթե տեղում չտան։ Տեղում չտան, դա վատ արդեն։ Վաղուց կար այդ ծրագիրը, եթե շնորհքով անեն, խելոք անեն, ոչ թե Վերին Անտարային նման, որ փողոցներից քանեն ու շենքերը անհասկանալի։ Բարձա լավ է, եթե սիրուն սարքեն, որտեղ քաղաքի կենտրոնն ա ու շատ, դուք մտել եք, չէ՞ կոնդ։ Այնտեղից են գալիս։ Այնտեղ ուղղակի անցնելը փողոցներով, բան տուպիկներ, բան, ով ոնց ուզել սովետի ժամանակ սարքել ա, հիմա արդեն ժամանակները փոխվել ա, պիտի կառուցեն, բայց ամենա վատը մեր երկում են ա, որ տների գները, ինչ էլ որ սարքում են կենտրոնում, այդ ինչ ասեմ, այդ գնի կարելի ա Իսպանիայում 3 հատ վիլա առնել, մեկում ապրել, երկուսը վարձով տարել։ Կոնդ թաղամասի օտարման մասին են հայտարարել, դուք որպես երևանցի ինչ կարծիք ունեք, արժի այդ թաղամասը։ Լրիվ անծանոթ թաղամաս ա, ես Նորքի Զանգվածում եմ ապրում, բայց թե օտարման, այսինքն դեղը ուրիշ հնարավորություն պետք է։ Այո, տները պետք է քանդեմ բոլոր։ Դե նայած ինչ պայմաններով դեղի բնակիչներին կվճարեն, բայց թաղամասը էլ ինչ-որ մի նմուշ թողեն մնա, որպես հիշատակ Երևանից։ Գիտեմ, որ կոնդը հին թաղամասերից է քաղաքի,
որ ավերման հա, այսպես ասած, շեմի վրա են, շատերը արդեն ավերվել են, ես ինքս այնտեղ եղել եմ, տեսել եմ ինչ վիճակ է։ Եթե կփոխհատուցեն, հա, լավ կլինի, բայց քանի որ մենք ապրում ենք մի երկրում, որտեղ խոսքը գործ չի դառնում, այդ առումով ես այդքան էլ վստահ չեմ։ Եթե փոխհատուցեն, այո, մարդիկ արժանի են իհարկե ավելի լավ տներում ապրելու։ Ոչ, ես իրանց բոլոր ոչ մի որոշման հետ համաձայն չեմ, ընդհանրապես ես ղեկավարություն, կառավարություն այս Հայաստանն օտարելու ամբողջությամբ չեմ ուզել խոսքը, հա, որ Արցախը հանձնել է, Շտոցյունիկն են հանձնելով, Արտենիսն են հանձնելով, գալու է հանձնի Երևան, էլ ինչ է կոնդո, մենակ կոնդն են օտարելու, այն այգիները, որ քանդում են, այդ օտարում չի։ Եթե մարդկանց առողջության համար առաջ շենքերը սարքում էին, ասում է պետք է մեկը մյուսի ցերհերու լինի 6 մետր, հիմա իրար կպած շենքեր են սարքում, ուրախ կանոնադրություն կա, հիմա օրենք կա, թե սովետը, երևի սովետի գլուխը չէր աշխատում, էլ այնքան հետամնաց էին, որ նրանք չգիտեին, թե քանի մետր հեռավորության պիտի շենքեր կառուցեին, որ այդ շենքերի առաջը պետք է այգի լիներ, խաղահրապարակ լիներ, հիմա խաղահրապարակները քանդում են շենքեր սարքում։ Որպես քաղաքացի համաձայն չեք լինի, որ քանդեն կոնդ քաղաքացի։ Իհարկե չէ։